Seminar հանդիպում Ախալքալաքի մունիցիպալիտետի գյուղերի գրադարանների վարիչների հետ այսօր տեղի ունեցավ Ախալքալաքի կենտրոնական գրադարանում։ Սեմինարի ընթացքում գրադարանների վարիչները ներկայացրին իրենց ընթերցողների վերջի ամսվա վերցրած գրքերի մասին։ Նման հանդիպումները տեղի են ունենում ամեն ամսվա վերջին օրերին։ Կաստենք նորմալ սեմինար, ինչ որ աշխատանքներ են կատարի ամսվա ընթացքում, քուքանքեստեր ներկայացնենք։ Ընթերցողներ ունենք, կարնվարցակուրտներ ունեն ընթացքում, մեշտական ընթերցողները լարիվ նորմալ քուքան, ամեն կատեգորիայի։ Մունիցիպալիտետի գյուղերի գրադարանների այցելուները տարբեր տարիքի են, մեծ մասը դպրոցականներ։ Երկրորդ տասարաններին բեռնած մինչև 12-րդ տասարանի աշակերտներ մասնակցին են, բայց այս ծրագրի ընթացքում փոքրիկները շատ չեն օգտվի, մեմ հիվնանգը, մեմ ես իշկ դեմ ամեն տարբեր տեսակի պատճառներով, էլի կասենք, չենք սոր փագի, քուքանգը բանանքը պավարարին կիջենց պահանջած կերքերով վերնոր չունին քուքան քաղաքային գերատարանին տանինք նորից պավարարին կիջենց պահանջները։ Սովորական աշակերտները տանին կեղավեստական կերքեր, վերոնք որ արդեն սորվելու դեշտան քիչն բարձրեն արդեն 11-12-րդ տասարանցին արդեն մասնագիտական, ուսանողները մասնագիտական կենտրին, կա աշակերտ որ արտասահմանական գերականություն գսիրե։ Մեկ էլ հիմնական մասը մեր հայկական կեղավեստական կերքերը կարդալուցին։ Տարբեր կատեգորիայի, նայած ինչ ընթերցող, ինչ մակարդակի է։ Ախալքալաքի մունիցիպալիտետի գյուղերում գործում են 17 գրադարաններ։ Հիմնական խնդիրները ջերուցումն է եւ նոր ժամանակակից գրքերի պակասությունը։ Ձալիան կարգի արու բավշեպի մոդի ոդնեն, բիբլիոթեկաշի ձալիան բեր կարգի մկիտխելև իմ խավս, մագրամ բավշեպի կանիցիան իմ աստամ տխովեն ռո իկնև սակրեբուլում, ան գամ գեովամ ռայոնմա դագեխմարոնդա ախալից իգնեպի Եկնեմ դախմարևիտ գամուգի գզաղնոն, շատ ենք խնդրում, որ թազա նոր գրքերով մեզի քիչեմ օգնի ռայոնի ղեկավարությունը կամ սակրեբուլոն կամ գեոբան, այդիկե մեր խնդրակը շատ են ուզում երեխաները, որ նոր գրքերով զբաղվին, ուզում են գալիս են գրադարանուն, ուզում են, որ իրանց սպասարկեմ, ես ճիշտ եմ ասում, գրքերը հին են, արդեն երեխան 6-7 անգամ կարծացել է, ու ես շատ նեղվում եմ, որ երեխան ինձ նոր գիրք է ուզում, ես չեմ կրնում իրանց օգնել, ու շատ եմ խնդրում, եթե կրնակ, այդ ցազայ մանկական գրքերով գոնե մեզի օգնեք։ Պայմաններս ինքնքան լավ չէ ձեռմերվա ընթացքում, այդ սա ընդհանուրն է, գիտեն, որ վառարաններուն հարցը, բաներուն հարցը սառն է։